Չնայած ժամանակակից աշխարհում տնտեսության կողմից առաջարկվող պատրաստի ապրանքատեսակների բազմազանությանը, Ստեփանակերտի բնակչուհի Գայանե Հովսեփյանը օգտակար հաճելի հետ համատեղելու կողմնակիցն է։ 29-ամյա բնակչուհին դեռ դպրոցական տարիներից զբաղվում է բանջարաբոստանային կուլտուրաների մշակությամբ։ Վերլուծելով անցյալի փորձը, ուրախ է, որ ժամանակին ուսումնասիրելով գյուղատնտեսությունը, մանրամասն տեղյակ է, թե ինչը, երբ և որտեղ կարելի է աճեցնել։ Այդ կարևոր գիտելիքները և կատարված աշխատանքը նպատակին են ծառայում հատկապես հիմա, երբ ճանապարհի փակ լինելու հետ կապված չի ներմուծվում միրգ և բանջարեղեն։ Նման դեպքերում մնում է նախապատվությունը տալ տեղականին, եթե իհարկե այն կա։ Դեռևս դպրոցական տարիներին, երբ հայրս արդեն սկսվել է զբաղվել հողագործությամբ և այգեգործությամբ, ամառային արձակուրդներին ես ու եղբայրս միշտ գնում էինք մեր այգիները, ու այնտեղ միշտ մեր աշխատողների հետ մասնակցում էինք կամ քաղանի, կամ բերքահավաքի, և այդպես սեր առաջացավ այգեգործության, հողագործության և առհասարակ հողի հանդեպ։ Գայանայի խոսքով մարդ չպետք է վախենա որևէ նոր բան նախաձեռնելուց, պետք է կարողանա իր առջև դրված բոլոր խնդիրներին պատշաճ լուծում տալ, պատրաստ լինել բոլոր մարտահրավերներին։ Օրինակ, օրվա հրամայական է պահածոների պատրաստումը, քանի դեռ ապրում ենք նման տարածաշրջանում։ Իրականում մեր պայմաններում գյուղատնտեսությամբ զբաղվելը շատ դժվար է, ինչքան էլ հեշտ թվա, սակայն կան բազում խնդիրներ, կապված հենց աճեցման հետ սկսված, այսինքն ոչ թե հենց կոնկրետ աճեցմամբ, այլ որակյալ բերք ստանալու հետ կապված, քանի որ մեր բնակչությունը ավելի քիչ է իրազեկված, թե ինչպիսի դեղաբույսեր ավելի շատ օգտագործի, որպեսզի բերքը լինի և առողջ, քիչ քիմիկատներ պարունակի, բայց և ինքնին տեսքը առողջ լինի և ավելի շատ բերք ստանա, դրա համար այսօր ավելի դժվար է զբաղվել հողագործությամբ, բայց ցանկության դեպքում ամեն ինչ էլ հնարավոր է, քանի որ ինտերնետը մեզ թույլ է տալիս, որպեսզի ավելի շատ ինֆորմացվենք ու միաժամանակ ներդրումներ կատարելով ստանանք ավելի լավ բերք, քան պետք է։ Սյուժեի հերոսուհու կարծիքով մենք կլինենք ներդաշնակ և ինքնաբավ, եթե սովորենք գնահատել մեզ հատկացված թեկուզ մեկ հողագտորը։ Աճեցրած ապրանքի վաճառքը Գայանեն իրականացնում է Facebook-յան էջով։ Կոնկրետ ես այս պահին զբաղվում եմ զուտ միայն վաճառքով, քանի որ ժամանակս չի հերիքում կոնկրետ բալիկիս հետ կապված, բայց որպես ընտանեկան բիզնես բավականին տարիներ է, 15 պլուս տարի է արդեն։ Աճեցված բոլոր բանջարեղենը ունի սեզոնային բնույթ, քանի որ մենք մինչ օրս չունենք ջերմոցներ, բայց պլանում կա, որ ունենանք, իհարկե երկրի վիճակի հետ կապված ամեն ինչ հաջող լինի, կունենանք ջերմոցային տնտեսություն։ Սեզոնային բանջարեղենից ունենք ամեն ինչ, լոլիկ, բիբար, պատրիճան, ինչպես նաև հայրս մասնագիտացված արդեն սոխ է աճեցնում, դեռևս 17 թվականից առայսօր, բացի պատերազմից հետո 2 տարի չենք զբաղվել դրանով, բայց այս տարի արդեն ունենանք սող, որովհետև ցանքը արդեն կատարվել է։ Ինչպես նաև ունենք նուր և արքայանարինջ, որը ունի ևս մեծ պահանջարկ մեր տեղը շուկայում։ Հնարավոր է աճեցնել նաև արևադարձային մրգեր, այդ թվում կիվի, որին ներկայացված էին Facebook-յան էջում։ Կիվին աճեցնում են իմ ամուսնությունողները, աճեցում է ընդամենը Արեշ թաղամասում, Ստեփանակերտի տարածքում, այսպես ասած, ու ինքը մեր կլիմային համապատասխան տալիս է բերք։ Կա նաև այլ մրգեր, որոնք մեր տեղանքին բնորոշ չեն, բայց աճում են, այդ թվում ունաբը։ Հողի հետ պետք է աշխատել հոգատարությամբ և սիրով։ Անտուան դ Սենտ-Էքզուպերիի փոքրիկ արքայազնը սովորություն ուներ իր առավոտը սկսել իրեն վստահված մոլորակի մաքրության աշխատանքներով։ Այդպես էլ մենք պիտի ուշադրությամբ շրջապատենք այն ամենը, ինչ ունենք, և հողը շնորհակալություն կհայտնի ցուցաբերած խնամքին, փոխարենը պարգևելով գեղեցիկ վարդ։
Իրականում մեր հայրենակիցները ավելի ուժեղ են, քան մեզ թվում է, որովհետև երևի աշխարհում ոչ մի այլ ժողովուրդ այս օրերին ու բլոկադային չի դիմանա, ինչպես մենք։ Կուզենամ միայն, որ լինենք ավելի համբերատար և ամենքս մեր գործի մեջ ավելի կատարելագործվենք, լինենք ավելի լավը, քան երեք ենք եղել, ու հաստատ ամեն ինչ մեր մոտ ու մեր երկրում լավ կլինի։